Բարձր հարգելի հեռուստադիտողներ, ցայք հեռուստաընկերության ուղիղ եթերում եղել իրազեկ հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այսօրվա հեռուստաքննարկման թեման է ծխելու դեմ պայքար Շիրակի մարզում։ Հաղորդմանը ներկայ են Գյումրու Սամարիթեր հիվանդանոցի տնօրեն Ռաֆայել Խաչատրյանը, Աշոցկի Տիրամայր Նարեկ հիվանդանոցի բուժական մասի տնօրեն Սարգիս Վարդանյանը, իրավաբան Արինա Մեծոյանը։ Այս կողմում նստած են նաև մանկավարժներ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, աշակերտներ, ուսանողներ։ Բոլորիդ ողջունում եմ և շնորհակալություն հայտնում այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Այսօր ամբողջ աշխարհում նշվում է ծխելու դեմ պայքարի միջազգային օրը։ Սա թերևս ևս մի առիթ էր մարդկանց հիշեցնելու ծխելու հետևանքով առաջացող այն հիվանդությունների մասին, որոնց պատճառով տարեկան միլիոնավոր մարդիկ են մահանում։ Եղեք իրազեկ։ Մարդկությունը սկսել է ծխել շուրջ 400 տարի առաջ, պատմությունը փաստում է։ Առաջին անգամ ծխել է Ֆրանսիայի Թագուհին որպես գլխացավի դեղ։ Հետագայում ծխախոտը դեղատներից տարածվել է ու դարձել հասարակության առօրյայի բաղկացուցիչ տարրերից մեկը։ Սկսած 1987 թվականից մայիսի 31-ին աշխարհը նշում է ծխելու դեմ պայքարի համաշխարհային օրը։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հաստատել է այն որպես առանց ծխախոտի օր։ Պայքարի այսօրվան միացել է նաև Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը, իրականացնելով ծխախոտի դեմ պայքար Շիրակի մարզում ծրագիրը։ Այն կյանքի է կոչվել Հայաստանի երիտասարդական հիմնադրամի, որպես Հայաստանի Հանրապետության նախագահի կողմից ընդդրված գործընկեր կազմակերպության ֆինանսական աջակցությամբ։ Ծրագրի նպատակն է իրազեկել հանրությանը ծխախոտի վնասակարության հետևանքների մասին, ինչպես նաև այն հիվանդությունների մասին, որոնց պատճառով հարյուրավոր մարդիկ ծխելու հետևանքով մահանում են։ Ծխախոտն ավելի քան 25 հիվանդության առաջացման պատճառ է առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների համաձայն։ 20-րդ դարում ծխելու հետևանքով մահացել է 100 միլիոն մարդ։ Ամեն 6 վայրկյանը մեկ աշխարհում 1 մարդ է մահանում ծխելուց, աշխարհում գրանցված յուրաքանչյուր 10-րդ մահվան պատճառը նույնպես ծխախոտն է։ Ծխախոտի ծխի պարունակած 90-ից ավելի բաղադրիչից ոչ մեկն օգտակար չի առողջությանը։ Մենք կոչ ենք անում հասարակությանը չծխել եւ փորձել, եթե ծխում են, արդեն մտածել իրենց ապագայի մասին։ Մասնագետները կանխատեսում են, որ այս տարի ծխախոտի պատճառած մահերի թիվը կհասնի 5 միլիոնի, իսկ արդեն 2030-ին 8 միլիոնի։ Մինչև 2020 թվականը ծխելու հետ առնչվող 10 մահից 7-ը լինելու է ցածր ու միջին եկամուտներ ունեցող երկրներում։ Հայաստանյան վիճակագրությունը ևս անհանգստացնող է։ Ամբողջ Հայաստանում 67.5%-ը տղամարդկանց ծխողներն են, 3.1%-ը կազմամյան կանայք, ես կարծում ասում եմ, որ թիվը իրական չէ, շատ ավելին է, որովհետև երիտասարդները, երեխաները եւ կանայք ելնելով ազգային մենտալիտետից, հատկապես Շիրակի մարզում վիճակագրությունը հստակ պատկերը չի տալիս։ Այսօր ծխախոտը մահացության առաջի պատճառներից մեկն է։ Հայաստանը համարվում է ամենաշատ ծխող ազգերից մեկը, մոտավորապես 4-րդ տեղում են գտնվում, բացի այդ ծխախոտը առաջացնում է մի շարք հիվանդություններ, որոնցից է չարորակ քաղցկեղը, այն պարունակում է 4000-ից ավել վնասակար քիմիական տարրեր, որոնցից 60-ը քաղցկեղացին նյութեր են։ Այն իրոք սպանում է մեր ազգը։ Ցանկանում եմ, որ մենք ապրենք առողջ ու մարդիկ տեղեկացված լինեն այս ամենից։ Ես առհասարակ ծխող մարդկանց վատ եմ վերաբերվում, քանի որ դա գիտակցաբար ինքնասպանություն է համարվում։ Կապչուն ինձ տմա տղա թե աղջիկ, մարդիկ չպետք է ծխեն։ Երթերի միջոցով հնարավոր է ամեն ինչ անել, եթե հասարակությունը պատրաստական է միանալու, բայց փորձը ցույց է տալիս, որ ծեր հասարակությունը չի գիտակցում նման ոչ ֆորմալ երթերի կարևորությունը, մի ձևով անտարբեր են, մի ձևով փորձում են գալ, մոդենալ եւ հասկանալ։ Դեռ ժամանակ կա, հույսով եմ, որ հետագայում էլ ավելի արդյունավետ կլինի։ Գյումրիում ավելի շատ ծխում են երիտասարդները, քիչ չէ նաև ծխող աղջիկները։ Գյումրեցիներն ասում են, պետք է մեծ աշխատանք տանել սա խնդիրը, որը լուծման կարիք ունի։ Արդեն ամուսնացել եմ, նոր մեկ տարի երկ տարի ծխի, աղբը դանցես քո հոր մոր անքեի ծխի, հիմբանոն քիչ են, հիրկերտամ պապճան պապրազմ տաս, մի աղջիկներ գետ ծխին, տղամարդի թարգենգը։ Տղաներին էտ կան չեն ծխում։ Այս ժամանակ դից կինոթատրոններում բաներում չկան աշկելված իր բաներս։ Հիմա չի այդ կան չեն բան։ Իմ տղաները ծխում են, բայց ես չեմ ծխում։ Բազմիցս նեղացել են, բայց հնարավոր չէ։ Եթե սովորել են, պիտի ծխեն, բայց հնարավոր է, որ չծխեն, կարելի չծխել։ Եթե մարդը ուզում է, որ առողջանը լավ չէ, չպետք է ծխի։
Գյումրու առաջընթաց քաղաքացիական հասարակության զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը ծխախոտի դեմ պայքարը Շիրակի մարզում ծրագիրը սկսել է իրականացնել 2014 թվականի մայիսի 1-ից։ Առաջին միջոցառումն այս երթներ եւ ֆլեշմոբը։ Ծրագրի ղեկավարն ասում է առաջիկայում առավել նկատելի աշխատանք ունեն իրականացնելու։ Կազմակերպվելու եւ անցկացվելու են ֆլեշմոբ, խնայեք ձեր առողջությունը խորագրով, լինելու են հաղորդումներ, որոնց մասնակցելու են բժիշկներ, հոգեբաններ։ Ծրագիրը 4 ամսյա է տարաբնույթ միջոցառումներին իրականացվելու, ինչպես Գյումրիում, այնպես էլ մարզի այլ համայնքներում։ Այս օրերին մեծ թափ է ստանում ծխախոտային քարոշչությունը։ Ինչ է կարծումը, ինչքանով են արդյունավետ նման միջոցառումները, ինչպես կգնահատեք։ Համեցեք։ Գնահատում եմ բավականաչափ լավ, սակայն բացի այն, որ մենք պետք է կազմակերպենք այսպիսի միջոցառումներ, երթեր եւ այսպիսի հանդիպումներ, պետք է անձը հենց ինքը գիտակցի, որ իրեն սպանում է։ Օրինակ այսօր երթին շատերն են մասնակցել, բայց ինձ թվում է մեծամասնությունը այն մարդիկ են, որոնք հենց չեն ծխում։ Եվ բացի դրանից, որ միջոցառումները պետք է անընդհատ լինեն, որ երեխան հենց փոքրուց դաճիապի, որ ծխել չի կարելի։ Օրինակ ես շատ եմ նկատել, որ փոքր երեխաները տեսնելով իրենց հայրիկներին, պապիկներին ծխելով, ասում են, իրենց գիտակցության մեջ տպավորվում է, որ դա տղամարդկային է, բայց դա սխալ է։ Եվ երբեմն, երբ մայրերը ասում են, ասենք հայրիկներին, թե մի երեխայի մոտ ծխիր, դա շատ ճիշտ է, քանի որ երեխայի մեջ գիտակցության մեջ տեղավորվում է, որ պետք է մեծանամ, պետք է ծխեմ, ու շատ փոքր երեխաներ, ասենք, վերցնում են ինչ-որ մի սրվակ կամ ասենք ինչուպատյուսի հետևի մասը, որ կան, ծխում եմ նա իմա, ու դա իրենց մեջ արդեն լավ է տպավորված։ Շնորհակալություն, փոխանցեք։ Մյուսներ, ինչքանով եք կարևորում նմանատիպ միջոցառումները։ Նմանատիպ միջոցառումները շատ կարևոր են, ուղղակի ես պետք է ավելացնեմ, որ նման միջոցառումները պետք է լինի ամբողջ տարին եւ ոչ թե միայն մայիսի 31-ին, թեպետ այս տարի մայիսի 1-ից սկսվեց ծխախոտի դեմ պայքարի միջոցառումներ հանրապետությունում տարբեր կազմակերպություններ կոմից եւ երիտասարդական հիմնադրամի ինքը հայտարարեց միամսակ ծխելու դեմ պայքարի, բայց ամենայնդեպս միջոցառումները պետք է ամբողջ տարին շարունակվեն եւ պետք է շարունակվեն բոլոր ոլորտներում, բոլոր կառույցներում, թե դպրոցներում, թե մշակութային հաստատություններում, թե բուժհաստատությունում, այսինքն ամենուրեք։ ծխախոտը ինքը այսօր համարվում է ամենամեծ չարիկը մարդկության մեջ եւ ամենաշատ մարդ է սպանում աշխարհի երկրակնդի վրա ծխախոտային, դա այս պատճառով պետք է բոլոր տեղերում ամենուրեք, ամենտեղ պետք է միշտ խոսեն ծխախոտի վնասների մասին եւ պարզապես ոչ թե ասենք իրեք ծխելը վնասակար է, միք ծխեք, այլ պետք է մարդկանց բացատրեն, թե ինչ վնաս է տալիս ծխելը, ինչին է վնասում։ Այսօր մեր հասարակության մեջ շատ է տարածված տարբեր հիվանդություններ, մարդիկ խոսում են չվստահելով բժիշկներին, որ բժիշկները իրեն չեն կարողանում բուժել, մարդիկ խոսում են տարբեր պատճառների մասին, սոցիալական վիճակի եւ այլն, բայց չեն խոսում այն մասին, որ այդ հիվանդությունների մեծ մասը հենց առաջանում է ծխախոտից։ Եվ մարդը ինքը բուժվելով բժիշկի մոտ դուրս է գալիս հիվանդանոցից, նորից սկսում է ծխել, որը արդեն դանդաղեցնում է իր վերաբակինում, հա, եւ դա այդպես պատճառով փորձում են մեղադրել բժիշկներին, բայց այստեղ ավելի մեծ մեղք ունի հենց ծխելը, ծխախոտը եւ ծխախոտի ծուխը շնչելը։ Դրա համար ես կուզենայի այստեղ ավելի շատ մենք խոսենք երկրորդային ծխի մասին, այսինքն ծխող մարդկանց մեկ իշխանը։ Իհարկե, մենք կխոսենք այդ մասին, խոսքը տանք մյուսներին։ Իհարկե, շատ կարևոր է պայքարի բոլոր ձևերը, բայց պետք է նաև կարևորենք ամենակարևորը, որ պետք է օրենքը աշխատի այստեղ։ Այսինքն, եթե օրենքը չի աշխատում եւ անչափահասը խանութից կարող է ձեռք բերել ծխախոտը, ոստիկանին մոտ կարող է անչափահասը ծխի, դպրոցներում կարող է անչափահասը ծխի եւ նման բոլոր տեղերում, հա, որը շատ կարևոր է մեր երիտասարդերի համար ու պատասխան է անդրադառնում նրանց առողջությանը, եւ օրենքը չի պատժում, պատժամիջոցներ չի կիրառում, եւ թե գործարարներին, թե խանութներին, թե ոստիկաններին, ոստիկաններն են հետևում։ Այդպես պատճառով այսօրվա դրությամբ այս իրավիճակն է գտնվում, Հայաստանի Հանրապետությունը ամբողջ աշխարհում 4-րդ տեղը։ Դա հայտարարություն է մեր ժողովրդի համար, նման փոքր երկրի համար, որ 4-րդ տեղն են գրավում։ Շնորհակալություն։ Լսենք պարոն Վարդանյան, ձեզ ինչքանով եք դուք կարևորում նմանատիպ ակցիաները, հակակարոշչական միջոցառումները։ Իհարկե կարևոր են հակակարոշչական այս արշավները, բացատրական աշխատանքը, արգելելը, բայց գիտեք, միշտ արգելված պտուղը քաղցր է լինում։ Երբ դուք փորձում եք հատկապես երիտասարդ սերնդին կամ ծխող մարդուն ինչ-որ շրջանակների մեջ դնել և սահմանափակել նրա ծխելու հավանականություն, հնարավորությունը, դա մեծ արդյունք չի տալու։
ինչքան ուզում եք պատժեք, ինչքան ուզում եք արգելեք, ինձ թվում է այստեղ գաղտնիքը նրանում է, որ պետք է տարվի նուրբ բացատրական աշխատանք յուրաքանչյուր ծխողի մոտ, բացատրելով թե ինչ կործանարար վնասակար ազդեցություն ունի ծխախոտը նրա օրգանիզմի, նրա առողջության համար։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ես հաջելիորեն զարմացած եմ այսօրվա ակցիայից, հիացած եմ երիտասարդների նախաձեռնությունից, եւ ես կարծում եմ, որ հակածխախոտային պայքարը պետք է ընդունի շատ բազմազան տեսակներ, ձևեր, սկսված հասարակական վայրերի, սկսված տեղական ինքնակառավարման մարմինների կողմից տարվող աշխատանքի, մինչև դպրոցը, մինչև դասարանը, մինչև հիվանդասենյակը, բոլոր օղակներում, նաև չմոռանամ տրանսպորտի մեջ, որը մեր խայտառակություններից մեկն էր։ Շնորհակալություն, Արինա Մեծյան։ Նշան, որ ինչպես արդեն իսկ կարծիք հնչեց, որ երեխան դեռևս ընտանիքում տեսնում ընտորինակում է, դա միանշանակ ճիշտ է, եւ կարծում եմ, որ դաստիարակությունը սկսվում է ընտանիքից եւ շարունակվում հասարակություն, միջավայր, փոխհարաբերակցություններով։ Եվ այն, որ բնականաբար ինչպես ցանկացած փոխհարաբերություն այս եւս կարգավորվում է օրենքով, եւ նշեմ, որ ավելի շատ ընթացքում էլ բարձ կլինի, որ մենք ոչ թե ունենք օրենքի ընդունման խնդիր, այլ իրացման եւ իր կիրառման խնդիր։ Իսկ արդյունավետ համարում եք նմանատիպ միջոցառումները։ Միանշանակ, հատկապես եթե այդ ամենը իրականացվում եւ կազմակերպվում է երիտասարդության կողմից, որովհետեւ հասարակության շրջանում այն երիտասարդական տարիքային սահմանը, ով տեսնում էր ծխողներին եւ փորձելու էր ընդօրինակել, տեսնում է իր կողք կանգնած նույն տարիքի անձանց, ովքեր դեմ են այդ ակցիային եւ գուցե նաեւ հասկանում, որ սխալ է։ Լավ, իսկ ինչքանով են տեղյակ մեր երիտասարդությունը, մանկավարժները, ինչ վնաս է հասցնում ծխախոտը։ Եվ առհասարակ ծխախոտն է վտանգավոր, թե ծխախոտի ծուխը։ Մյուսները։ Այսօր իրազեկումը խիստ կարևոր է մեզ համարում։ Առաջին գործոնը դա իրազեկ մարդը ինքը հրաժարվի ծխելու վնասներից։ Մարդկային վադագույն սովորույթներից մեկը հենց ծխելն է, որպես վատ սովորույթ պետք է սա քննարկվի տարբեր մակարդակներում, դպրոցում, որ հասարակության մեջ, երիտասարդության շրջանում, եւ եթե յուրաքանչյուր երիտասարդ, յուրաքանչյուր քաղաքացի գիտակցի սա որպես վատ սովորույթ եւ ինքը ձեռնամուխ լինի այդ սովորույթի վերացմանը, նոր մենք կարողանանք արդյունքներ ակնկալել։ Իհարկե, այս գործընթացի մեջ պետք է անպայման մասնակցություն ունենան այն կազմակերպությունները, որոնք օրենքի ուժով պարտավոր են նաև վերահսկել իրենց մասնակցություն ունենալ այս գործընթացի հետ կապված։ Շնորհակալություն, ինչ վնասներ են հասցնում ծխախոտը, ծխախոտի ծուխը։ Կարծում եմ, հարցի հետ կապված ավելի շատ ոչ թե կա անտեղյակության խնդիր, այսինքն ծխախոտի հասցրած վնասների չափի տեղյակ լինել կամ չլինելու խնդիրն է, այլ գիտակցության խնդիրն է, որովհետև կարծում եմ, ոչ մեկի համար էլ գաղտնիք չէ, որ ծխելը վնասակար է, բայց անգամ այդ պարագայում ծխողների թիվը հասնում է միլիոնների, եւ կա ինֆորմացիայի ընկալման խնդիր այս պարագայում։ Իսկ ծխելն է վնասակար, թե ծխախոտի ծուխը, երկուսն էլ միանշանակ վնասակար են, որովհետև ծխելը առանց ծխախոտի ծխի պատկերացնել դժվար է, իսկ եթե ծխելը անմիջականորեն ազդում է ծխողի վրա, ապա ծխախոտի ծուխը արդեն կամա-ակամա ազդում է ծխողի շրջապատի վրա։ Շնորհակալություն, ուսները։ Ծխախոտը գործելու դեպքում ինչպես կարող ենք տեղեկանալ տարբեր համացանցերի միջոցով, ինտերնետի միջոցով, ինչպես նաև քրկեր կարտալու միջոցով կարող ենք տեղեկանալ, թե ինչպիսի վնասներ կարող է հասցնել։ Այստեղ յուրաքանչյուր մարդ պետք է գիտակցի, որ ծխելը վտանգ է ոչ միայն իր համար ներկայացնում, այլ նաև շրջապատի համար։ Հիմնականում վտանգ է ներկայացվում իր, եթե ծխում է, ասենք, ընտանիքի անդամների ներկայությամբ, դա ավելի վատ է, քանի որ մարդիկ ծխում են եւ չգիտակցելով, թե իրեն շրջապատին վնաս են տալիս, նրանք կարող են քաղցկեղի պատճառ հանդիսանալ։ Այդ ծխելը, ինչպես նաեւ այդ
ծխախոտի ծուխը շնջողները, շնջողների համար։ Շնորհակալություն։ Ամեն տարի ծխախոտի օգտագործման չափերը եւ տեսականին Հայաստանում շարունակում են աճել։ Մասնակիցները կանխատեսում են, որ այս տարի ծխախոտի պատճառած մահերի թիվը կհասնի 5 միլիոնի։ Ինչպիսին է վիճակագրությունը Հայաստանում եւ մասնավորապես Շիրակի մարզում։ Եվ պատճառած վնասների ինչ հիվանդություններ են առաջացնում եւ կարող ենք արցանագրել, որ համաճարակ է Հայաստանում համեցի։ Ու համաճարակ բառը ճիշտ չի լինի օգտագործել, բայց ամենայն դեպքում Շիրակի մարզում առանձնապես իական տարբերություն մնացածներից չկա։ Ծխում են համարյա բոլորը, Հայաստանի բոլոր մարզերում, երևի Հայաստանում, Ռուսաստանում, բոլոր երկրներում իրավիճակը նույնն է, մեր մոտ մի քիչ շատ է ծխելու վնասը։ Ես ուղղակի ուզում եմ այդ ընդհանուր ֆրազներից անցնել կոնկրետ տվյալների, կոնկրետ փաստերի արձանագրման, որը հավանաբար կվախեցնի եւ հետաքրքիր կլինի բոլոր ծխողներին։ Առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալներով յուրաքանչյուր 10 վայրկյանը մեկ այսօր մեկ մարդ մահանում է ծխելու հետևանքով առաջացած հիվանդություններից։ Տարեկան արդեն մահանում են 5 միլիոն մարդ։ Այս վերջի տվյալներով մահանում են 5 միլիոն մարդ։ Ասեմ ավելին, ծխողների մոտ թոքերի քաղցկեղը 11 անգամ ավելի շատ է, քան ծեր ծխողների մոտ։ 11 անգամ, ուշադրություն դարձեք։ Կոկորդի քաղցկեղի առաջացման հավանականությունը կազմում է 65% ծխողների մոտ՝ ի տարբերություն չծխողների։ Սիրտանոթային համակարգի հիվանդությունների ժամանակ 90%։ Ուրեմն թոքի քաղցկեղից մահացածների 90%-ը ծխողներն են։ Ասեմ ավելին, թող երիտասարդները հատկապես դա իմանան, որ եթե մարդը օրական ծխում է 2 տուփ սիգարետ, նրա մոտ պոտենցիալ 40%-ով ցածր է քան ծեր ծխողների մոտ։ Այո, իմպոտենտ չի, բայց պոտենցիալ բավական ցածրանում է, 40%-ով դա քիչ է, քիչ չի։ Աղջիկերի մոտ, որոնք ծխում են, նրանց բերած երեխաների կշիռը, քաշը անհամեմատ ավելի փոքր է, քան ծեր նորմալ չծխող կանանց մոտ։ Ինչ է տեղի ունենում։ Ծխում են, այ հարց եղավ, թե ծխելն է վտանգավոր, թե կողքից ծխախոտի ծուխը։ Այստեղ պետք է երկակի տարբերակում։ Բացի նրանից, որ թունավորում է նաև շրջապատը ծուխը, ինքը ծխելու ծխող մարդու մոտ, բացի նիկոտինից, որը օթով է գնում, չէ՞, շնչում են փոքերի միջոցով, առաջանում է նաև այդ խեժերի կիսաքայքայման ալկոհոլոիդներից, նաև շրթունքի քաղցկեղ, մաշկի քաղցկեղ, բերանի լորձաթաղանթի եւ կոկորդի քաղցկեղ։ Իսկ թոքերում ներծծվելով նիկոտինը ինչի առաջացնում։ Նիկոտինը անցնում է ուղեղ, հասնում է ուղեղին, գրգռում է առանձին ռեցեպտորների եւ նրանց մոտ առաջանում է, արտադրում է դոֆամին։ Այդ հորմոնը, դոֆամին հորմոնը, կոչվում է նաեւ հաճույքի հորմոն։ Ինչու է մարդը կախման մեջ գտնվում։ Այս դոֆամինը գործում է ընդամենը 2 ժամ, 2 ժամ հետո նա սկսում է չեղքվել եւ մարդու մոտ նորից առաջանում է ցանկություն նորից ծխելու։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան։ Ուզեմ շարունակել բիշկի միտքը։ Էլ ինչ հիվանդություններ հիվանդությունների առաջացման համար էական նշանակություն ունեն այն տոքսիկ նյութերը, քիմիական էլեմենտները, որը պարունակում է ծխախոտի մեջ։ Եվ ոչ միայն նիկոտինի մասին է խոսքը, ինչպես հաճախ գրգռվում է, այդտեղ մոտ 200 տոքսիկ նյութեր կան, որոնք ներծծվում են արյան մեջ, որից 14-15-ը համարվում են քաղցկեղացի նյութեր։ Հավատացեք, որ մի քանի տարի անընդմեջ ծխող մարդը մեծ հավանականությամբ մահանալու է քաղցկեղից, որքան ուզում է չարագույս հնչի իմ խոսքերը, բայց այնուամենայնիվ դա հարկավոր է իմանալ, գիտակցել, թե թող քաղաքացին ինքը ընտրի ինչպիսի մահն է իրեն համար ավելի ծեռնատու։ Այդ առումով մեր մարզում Հայաստանում, ես կասեի, էական գործունեություն չի ծավալվում։ Կա գործող օրենքներ, սակայն օրենքի կիրառումը, կիրարկումը մեր ժողովրդի մեջ չկա։ Ես ասացի, նորից եմ ուզում կրկնել, ինչ է նշանակում տրանսպորտի մեջ, երբ բարուրը ծխում է։ Եթե որ մի փոքրիկ խցիկ տեղավորված մի 12-13 մարդիկ, կանայք, փոքր երեխաներ, դա ուղղակի անշնորհքություն է, գումարած նաև, ուրեմն, սեփական թույնով ոդնձգություններ անելու հավակնություն
այլ քաղաքացում, որի իրավունքը ընդհանրապես չունի։ Այդ առումով մենք շատ բան ունենք անելու, շատ գործ ունենք անելու մեր փոքրիկ Հայաստանում։ Կարծում եմ, որ չի կարելի որևէ տեսակով չդիմել ամենախիստ միջոցներին։ Ամենախիստ միջոցներին օրենքը կարդում ենք, օրենքի կիրառումը ոչ մի օղակում ֆինանսական կլինի, աշխատանքային ադմինիստրատիվ կլինի, վարչական խախտումներ կլինեն, այդ դրա մասին հավանաբար մենք կանդրադառնանք, պետք է իրականացվի։ Պարոն Խաչատրյան, այն որ ծխելը վնասակար է, այդ արտահայտությունը նույնիսկ շատերը անգիր են արել, բայց շատերի գիտակցության մեջ դեռևս նստած չէ, որ պասիվ ծխելը նույնքան վտանգավոր է, որքան որ հա ծխող մարդկանց մոտ է, այսինքն ոչ միայն ծխող մարդկանց համար է դա վտանգավոր, այլ ծխախոտի ծուխը նաև չծխողների, ինչու այս մշակույթը չկա եւ ինչու պատշաճ հա իրազեկված չեն մարդիկ, որ որպեսի եւ օրենքը կիրարկվի եւ մարդիկ զգուշանան եւ զգուշացնեն կողքիններին։ Համեցեք, կարծում եմ, որ յուրաքանչյուրս էլ գիտենք, որ յուրաքանչյուր անձ ունի թե ներպետական եւ թե բոլոր միջազգային իրավական ակտերով ամրագրված կյանքի եւ առողջ ապրելու իրավունք, որի մասին պետք է նաեւ նույնպես իրազեկվացիան մակարդակի բարձրացման որոշակի ակցիաների միջոցառումներ իրականացվեն։ Իհարկե շատ ողջունելի է եւ ես ողջունում եմ Գյումրու առաջընթաց ԿԵ-ի այսօրվա նախաձեռնած միջոցառումը իրազեկված համագործակցի բարձրացման ուղղությամբ ծխախոտի վնասակար ազդեցության վերաբերյալ, սակայն համատեղ նաև լավ կներ, որպեսզի իրավագիտակցության մակարդակի բարձրացման մասին ևս խոսվեր, եւ երբ խոսում ենք այստեղ այն մասին, որ նույն երթուղային տաքսիներում վարորդը ծխում է եւ հասարակության անդամները պարզապես չեն բարձրաձայնում եւ չեն ասում, որ գիտեք ինչ կա, ես իրավունք ունեմ պարզապես պահանջելու ձեզանից չծխել, քանի որ դուք վնասում եք ոչ միայն ձեր առողջությունը, նաեւ իմ առողջությունը, եւ իմ իրավունքն է պահանջելու, քանի որ ես ուզում եմ ապրել առողջ։ Այստեղ ունենք ևս խնդիր, որը պետք է նույնպես լուծվի։ Ես իրազեկման մասին մի բան ասեմ, որ հիմա Կրթության և Գիտության Նախարարությունը փորձում է անել առավելագույնը անչափահասներին դասիրակելու առողջ ապրելակերպին։ Հիմա դպրոցներում կա հատուկ դասաժամ առողջ ապրելակերպ, այսինքն երեխան պետք է փոքրուց դասիրակվի, հիմա չգիտեմ որ դպրոցներում ինչպես է դա անցկացվում, երբեմն կարելի ասել, այսպես ասած, հետև ենք դնում այդ հարցը, թե հենց առողջ ապրելակերպ է, երեխան թող չնստի, թող ֆիզկուլտուրա անի, կամ բայց ոչ, ասեմ, որ դպրոցներում էլ դա շատ կարևոր է, եւ օրինակ մեր դպրոցում ես հիշում եմ, որ 9-րդ դասարան է եւ կազմակերպեց առողջ ապրելակերպ ոչ ծխելուն, ոչ թմրանյութերին, եւ դա տպավորվեց իմ մեջ, այսինքն դպրոցներում էլ պետք է անդադ տեսահոլովակներ ցույց տան, անդադ այսպիսի բուկլետներ բաժանեն, որպեսզի երեխան փոքրուց դասիրակվի։ Դպրոցներում որևէ կերպ դասաժամեր չկան իրազեկման։ Համեց, մեր դպրոցում դասեր եղել են բոլոր բարձր դասերում։ Այո, Սիմոնյան Մարիամ, Գյումրու 7-րդ դպրոցից։ Մեր դպրոցում եղել են այդպիսի դասընթացներ, բոլոր բարձր դասարաններով նայել ենք տեսողալովակներ եւ փոքր ֆիլմեր, որոնք պատմում են ծխելու եւ նրա վնասների մասին։ Մեր դպրոցում իմ կարծիքով դա ազդեցություն թողեց, քանի որ ես դերևս չեմ տեսել ծխող երեխաների։ Միգուցե դա նաեւ դպրոցի տնօրինության ուշադրության շնորհիվ։ Շնորհակալություն, համեցեք։ Ես պետք է նորից անդրադառնամ։ Բացի նրանից, որ ինչքանով է կարևորվում նմանատիպ միջոցառումները, իրազեկման արշավները կամ ֆիլմերի ցուցադրությունները դպրոցներում, չգիտեմ, դրսում, տարբեր տեղերում, իսկ ինչ խոչընդոտներ կան, ասենք, արդյունավետ հակակարողջական միջոցառում իրականացնելու կամ արդյունավետ ծխելու դեմ պայքարն իրականացնելու համար։ Ես պետք է խոսեմ նրա մասին, որ համաձայն Հայաստանի Հանրապետության օրենքի պետք է տեղական ինքնակառավարման մարմինները նույնպես մշակեն ծրագրեր, որոնք ուղղված է ծխախոտի դեմ պայքարին, այդ քարոզին։ Խոչընդոտները պետք է վերլուծեն, ինչքանով են իրականացնում։ Ես չեմ հիշում վերջին 25 տարվա մեջ, թե 2004 թվականին այդ օրենքը ընդունվել մեր մոտ վավերացվել, բայց վերջին 25 տարվա մեջ որ տեղական ինքնակառավարման մարմինը, հատկապես Գյումրու տեղական ինքնակառավարման մարմինը, քանի նման միջոցառում է կազմակերպել Գյումրի քաղաքում կամ Շիրակի մարզում, ընդհանրապես կազմակերպել է թե ոչ։ Իսկ կազմակերպվածները միայն դրամաշնորհային ծրագրերի միջոցով իրականացվող ծրագրերն են, այդպես կես դրա մասին խոսել։
պետք է խոսել նրա մասին, թե որքանով է կիրառվում մեխանիզմը, նորից որ մարդկանց վարչական ենթարկել կամ հիմնարկություններին դուժի ենթարկել, որ վաճառվում է ծխախոտը անչափահասներին, որովհետև ովքեր են ովքեր կլինեն դեմ այս ակցիաներին, կլինեն այն մարդիկ, ովքեր որ արդադրում են, կամ այն մարդիկ, ովքեր վաճառում են իրենց ապրանքը։ Միայն այդ մարդիկ կարող են լինեն դեմ նման միջոցառումներին։ Մնացածները կարող են լինեն միայն կողմ եւ ուրախ պետք է լինեն։ Բայց նաեւ ցավոք սրտի պետք է ասել, որ այսօրվա ակցիաները նախորդ ակցիաների նման ժողովրդի կողմից ընդունվում է պասիվ կեցվածքով, այսինքն ժողովուրդը այդքան ակտիվություն չի ցուցաբերում, իսկ դա ինչով է բացատրված, մի գուցե դա բացատրված է, որ հասարակությունը դեռ չի գիտակցում, հասարակությունը դեռ պատրաստական չէ, կամ սոցիալ-տնտեսական ճգնաժամը այնպիսին է, որ քաղաքացին չի կարող իր հանապազորյա հացի պատճառը թողնել դնել մի կողմ և գալ ծխախոտի դեմ պայքարի միջոցառումներին միանալ։ Հազարում տեսակի պատճառներ կա, որ պետք է մտածել, բայց անկախ ամեն ինչից կներեք, պետք է նաև գիտակցել, որ առողջությունը դա առաջնային է և պետք է օրենքը կերակայի ամեն ինչ։ Շնորհակալություն։ Խոչընդոտող պայմաններ կան, որպեսզի ծախելու դեմ պայքարը արդյունավետ իրականացվի։ Համեցեք։ Նշեմ, որ 2004 թվականի նոյեմբերի 29-ին է Հայաստանը տվյալ միջազգային պայմանագիրը վավերացրել, որն էլ Հայաստանի Հանրապետության վրա դրել է պարտավորվածություն, որ 2004 թվականի արդեն իսկ դեկտեմբերի 24-ին ընդունի օրենք։ Դերևս այդ ժամանակ Ռոբերտ Քոչարյանի նախագահության ժամանակահատվածն է եղել և նա 2005 թվականի հունվարի 19-ին ստորագրելով ուժի մեջ է մտել այդ օրենքը։ Նշեմ, որ բավականին բարփակ օրենք է 14 հատվածից բաղկացած և ինքը հատուկ տերմինոլոգիայով գրված է և յուրաքանչյուր ոք, անկախ նրանից իրավաբան է թե ոչ, կարող է կարդալ և հստակ պատկերացնել, թե ինչի մասին է գրված օրենքում։ Սակայն այստեղ կարծում եմ, որ խնդիրը ոչ թե օրենքի բացի կամ լրացման խնդրի մեջ է, այլ իրավագիտակցության, քաղ հասարակության զարգացման մեջ է։ Այսինքն, եթե մենք խոսում ենք և ամեն բա փորձում ասել, որ պետք է ունենա Հայաստանը քաղաքացիական հասարակություն, որը պետք է մասնակցի իշխանության ձևավորմանը, ղեկավարմանը, իր իրավունքների իրականացմանը և պաշտպանելան, սակայն տեսնում ենք, որ եթե անգամ մենք գտնվում ենք հասարակական վայրում, տեսնում, որ մեր հետ նստած անձնավորությունը ծխում է մեր իսկ ներկայությամբ, մենք դիտողություն չենք անում։ Մենք անձամբ ես կերտասում եմ հնարավորության դեպքում հեռու նստել կամ այլ սեղանում գտնվել։ Իսկ դիտողություն չեք անում։ Անձամբ ես փորձում եմ խուսափել նման խնդրից, եթե դա իմ հարազատների, իմ մտերիմների շրջանում եմ գտնվում, բայց եթե դա կլինի հասարակական տրանսպորտ, որի վարորդը կծխի, միանշանակ կասեմ, որ ինքն իմ իրավունքն է ոտնահարում։ Եվ ավելին նշեմ, որ ես անձամբ եմ տեսել, երբ տաքսու մեքենայի վարորդը մեքենայի խնդրի դեպքում ծխախոտով մոտենում է, բացում է մեքենայի կապոտը, ինչ-որ գործ, ինչ-որ հարց կարգավելու, պատկերացնու եք ինչ բացնա վտանգ, հրավտանգ, հարց առաջանում, մենք խոսում ենք ինչ-որ քաղցկեղի վերաբերյալ, սակայն կան մարդիկ, ովքեր տարական անվտանգության կանոնները չեն պատկերացնում։ Նշեմ նաև, որ նույն այս օրենքը, որ ես նշեցի ծխախոտի մասին, հա օրենքը սահմանում է, որ արգելվում է ծխել նույն գնացքների սպասման վայրերում։ Նաև օրենքը պարտավորություն է դնում, որ եւ բոլոր կազմակերպությունները, անկախ նրանց հանրային սննդի վայրը դրանք հանդիսանում, թե հիմնար կազմակերպություններ, թե նույն կայարան ՓԲ կամ ՓԲ, տվյալ դեպքում ինքը պարտավոր է տեսանելի վայրում փակցնել, որ արգելվում է ծխախոտի օգտագործումը տվյալ վայրում։ Մեր օրենսդրությամբ ծխախոտի օգտագործումը արգելված է 4 կատեգորիաներում՝ առողջապահություն, կրթություն, մշակույթ և տրանսպորտ։ Դա բավարար է։ Այս վայրերում եւս։ Դա բավարար է։ Ես նշեցի, որ կան օրենսդրական բազերի և լրացումների խնդիր, և որքան ժամանակ հասարակությունը առաջընթաց է ապրում և ենթարկվում փոփոխությունների, բնականաբար ցանկացած օրենսդրություն պետք է այդ հասարակական շարժին համընթաց գնա, այսինքն չի կարող հասարակությունը զարգանալ, ունենալ մի շարք այլ առաջընթացներ և օրենսդրությունը հետ մնա, պետք է օրենսդրությունը դրան կարգավորի, բայց իմ սուբյեկտիվ կարծիքով այստեղ օրենքի խնդիր չէ, այլ օրենքի կիրառման խնդիր է, որը մենք տեսնում ենք։ Եթե սահմանափակ է, օրենքի խնդիր չէ, լրացման կարիք չունի, մանավանդ որ կոնվենցիան դա է պահանջում,
Ավելի շատ հասարակական վայրերում։ Նշեմ, որ խոս գնաց, որ թիմը կառույցների կողմից պետք է նման ծրագիր մշակվի, սակայն նշեմ, որ պետք է չէ, օրենքը տալիս է հնարավորություն եւ ոչ թե դնում պարտավորություն։ Ինքը ասում է, որ կառավարությունը եւ տեղական ինքնակառավարման մարմինները կարող են մշակել ծխախոտի դեմ պայքարի ծրագիր եւ այն իրականացնել։ Եթե այդ օրենքը դներ պարտավորվածություն, այդ դեպքում մենք ասենք այդ ծրագրերը որտեղ են։ Շնորհակալություն։ Երկիրը, մեր երկիրը կատարում է իր պարտավորությունները եւ արդյոք բավարար է այդ սահմանափակումները 4 կատեգորիաներում, հա՞։ Ծխախոտի արգելումը։ Օրենքի հետ կապված ես ասեմ, որ օրենքի ինքը նախագիծ օրենքի պատրաստվեց 2004 թվականի մարտ ամսին, ապրիլ ամսին արդեն ինքը նախագիծը մտցվեց ազգային ժողով, ես ինքս քննարկման մասնակիցներից եմ եղել հանձնախմբի անդամ օրենքի հետ կապված, եւ օրենքը բավականին երկար մշակվեց, ընդունվելուց հետո 2 անգամ նաեւ օրենքում փոփոխություններ են կատարվել, եւ ինքը այդքան է թերիչը, օրենքին ամբողջությամբ կարողանում է իր դերը կատարել, այն ինչ պետք է անել։ Նախ ասեմ, որ ոչ թե 4 կատեգորիա, այլ օրենքով նաեւ նախատեսված է բոլոր այն հասարակական կառույցներում, որտեղ միջև 10 տարեկանի մուտքը արգելված չէ, ծխելը արգելվում է։ Այսինքն դա էլ է նշվում, նաև ռեստորաններում, նման զվարճանքի կառույցներում, նաև միջև 3-ին ժամը 22:00-ն էլի ծխելը արգելված է։ Այստեղ օրենքի կիրառումն է խնդիր, որ օրենքը որոշ տեղերում կիրառվում է, որոշ տեղերում ոչ։ Այսօր կարելի է նկատել շատ կառույցներ, որտեղ օրենքի ինքը կիրառվում է, առողջապահական կառույցներում, մշակութային կառույցներում, նաև կշտական հաստատություններում, շատ տեղերում արդեն նկատում է, որ օրենքի ինքը կիրառվում է։ Բայց այստեղ ավելի շատ խնդիրը մեկ այլ հարցում է, հա, այստեղ մարդկային ենթագիտակցության մեջ պետք է մտնի իրական ծխախոտի վնասը։ Մենք ինչ կանել, մենք չենք կարող ամեն մի մետրի վրա մի ոստիկան կամ օրենքի, չգիտեմ, պատասխան դու կանեցնենք, որ ինքը փորձի օրենքը կիրառել։ Այսինքն մարդկային գիտակցության մեջ պետք է մտնի, թե ինչ կանել ծխախոտի ծուխը մեզ վնասում։ Ես ինչի համար եմ շեշտում ծուխը, այսինքն բերեք միայն չխոսենք ծխողների մասին, այլ բոլոր նրանց, ովքեր շնչում են ծխախոտի ծուխը, իսկ ես Հայաստանում կարելի ասել բոլորն են շնչում։ Այսինքն Հայաստանում չկա այդ ենթագիտակցությունը, որ ծխելուց մարդիկ կորցեն, ինչքան հնարավոր է իրեն ձեր սպայեն։ Բայց այստեղ նաև շատ կարևոր է, որպեսզի ծխախոտը ինքը ձեր բերելը, ծխախոտի ձեր բերելը դժվարամատչելի լինի։ Եվրոպական շատ զարգացած երկրներում, որտեղ կան տարբեր տեսակի ավելի խիստ օրենքներ, ավելի խիստ միջոցառումներ են կատարվում եւ պետության կողմից եւ թիմ կառույցների կողմից, բայց մի կարևոր բան կա իրենց մոտ, որ ծխախոտ ձեր բերելը շատ դժվար է, եւ այս պարագայում արդեն տերահասները եւ երիտասարդների համար դժվարամատչելի ինչ որ տեղի ծխախոտ ձեր բերել։ Հատկապես մեր օրենքով նախատեսված է հատիկներով ծխախոտ վաճառելը խստի վարկելում է, բայց ցավոք այսօր մենք փողոցներում շատ կարող ենք հանդիպել հատիկով ծխախոտ վաճառել, որը հենց խրախուսում է տերահասներին, որպեսզի նրանք ծխեն։ Եվ այստեղ ծխախոտի այսպես թաքցված գովազները, որոնք սերիալների միջոցով կամ տարբեր տեսակ հեռուստահաղորդումների ֆիլմերի միջոցով, որտեղ ֆիլմի հերոսը ինքը ծխախոտը ձեռքին, հերոսի կերպարով է ներկայանում հանրությանը, եւ այստեղ երիտասարդները տեսնելով իրենք ավելի այսպես հրապուրվում են դեպի ծխախոտը։ Այն նաեւ սրա մասին պետք է խոսենք, սրա դեմ պետք է ինչ որ ձեւով պայքարենք։ Շնորհակալություն, համեցեք։ Պետք է նշեմ, որ Հայաստանը նաև բավական առաջատար տեղում է գտնվում այն պատճառով, որ մարդիկ նաև շատ անտարբեր են եւ շատ անտարբեր են մտնում այդ հարցին, որովհետեւ մտածում են, որ եթե նրանք մեկն են եւ եթե մեկը միանա ակցիան, չգիտեմ, դրանով ակցիան ոչ մի լուսում չի ստանա, դա շատ սխալ է, քանի որ եթե անգամ մեկն էլ միանա, ամեն ինչ կփոխի։ Եթե մենք, չգիտեմ, հաշվարկը սկսում ենք մեկից, դա ինչ որ բան փոխում է։ Եվ պետք է նշեմ, որ հիմա կոնկրետ ինձ համար շատ անհասկանալի է, որ չգիտեմ, տուփի խանութներում վաճառում են ծխախոտ, բայց հենց այդ նույն ծխախոտի տուփի վրա գրված է, որ ծխելը վնասակար է առողջությանը, դա չգիտեմ, կոնկրետ ինձ համար շատ անհասկանալի է, բայց միևնույն ժամանակ ուզում եմ նշել, որ կոնկրետ իմ համադասարանցիները շատ վատ են վերաբերվում ծխողներին եւ կամ մեր կենսաբանության կրկին մեջ տեսնելով առողջ մարդու թոքերը եւ ծխող մարդու թոքերը, նրանք չգիտեմ, շատ լավ են տրամադրված, որ չպետք է ծխեն եւ պետք է մաքուր պահեն, ինչպես իրենց, այնպես էլ մեզ։ Շնորհակալություն։ Ասացինք, որ կրթության խնդիր կա, իրավագիտակցության բարձրացման եւ օրենքի կիրարկման։ Դուք ինչ եք կարծում, արդյունավետ, հա, հակածխախոտային քարոշցությունը իրականացնելու համար ինչ է կարևոր, որն է կարևորում։
Ուրեմն կարևորում եմ յուրաքանչյուր անձի գիտակցությանը հասցնել ծխելու վնասները։ Տեսեք, ես մի օրինակ փորձում եմ շարունակել, եթե մեկ տուփ ծխախոտի մեջ եղած նիկոտինը կարողանանք քանակի վերածել եւ մեկ ձիու սրսկել, այդ ինքը սատկի։ Ուրեմն մեկ տուփ ծխախոտում եղած նիկոտինը սպանում է մեկ ձիու սրսկելու դեպքում։ Եվ նիկոտինի իր ավերիչ ազդեցությունը թողնում, կոնկրետ նիկոտին եմ ասում, բայց այնտեղ բազմաթիվ դերիվատներ կան, ամբողջ օրգանիզմի վրա ախտարելով սիրտանոթային համակարգը, հատկապես անոթները կարծանում են, իսկ տարիքավորների մոտ վտանգավորին նաև նրանով, որ երբ որ միանում է նաև բարձր զարկերակային ճնշումը, շաքարային դիաբետը, նստակյաց ջանքը, այս բոլորը բերում են անոթների սպազմի և վերջինաշու բերում են ինֆարկտի։ Եվ դուք ձեր շրջապատում այսօր շատ կտեսնեք վիրահատված ինֆարկտի պատճառով մարդիկ, հիվանդներ, որոնց կամ կատարել են շունտավորում, կամ ստենտ են դրել, բայց նա նույն ծանխանա առանց որևիցե շարունակում է ծխել։ Այդ մարդկանց պետք է գիտակցությանը հասցնել դրանով, դա ուզում է լինի բժիշկ, ուզում է գիտնական, ուզում է մի քիչ կարողանում թողնել ծխելը։ Շատ դժվար է, գիտեք, շատ դժվար է ծխել, ու ես երբեք չեմ ծխել, բայց շատ դժվար է ծխելուց հրաժարվելը։ Եվ այստեղ պետք է նաև ինչ կոս ծխախոտի արտադրություն, դա բիզնես է, բոլորս ենք հասկանում, եւ ոչ մի արտադրող դա չի կարող կչացնել։ Այս շատ ճիշտ նկատեցին, որ մինչև 18 տարեկան երեխաներին պետք է սանջապել, գիտեք, մինչև 18 տարեկան երեխաներին չպետք է վաճառել ծխախոտ։ Եվ նաև մի բան, պետք է թանկացնել ծխախոտի արժեքը, թանկացնել այնքան, որ ոչ բոլորը կարողանան գնել եւ ծխել։ Դա ազդեցություն կունենա անպայման։ Դերեք 5 անգամ թանկացնենք ծխախոտի արժեքը եւ ծխողների թիվը մի 5 անգամ կքչանա։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, դուք ինչ կարծիք եք։ Ծխախոտը ծխելու հրավիրը շատ ված կարծիք է, որտեղ ես ինքս ես չեմ ծխել։ Լավորենքի մասով ասենք։ Հիանալի օրենք ունենք։ Օրենքը ձևավորվելու համար ժամանակ է հարկավոր, որ ընդունվի այն տեսքը, ինչպես եվրոպական շատ սարկացած, շատ առաջընթաց ունեցող երկրում։ Ներկայացվում օրենքը, ինչպես ասացի, շատ լավն է, բայց օրենքը կիրառողները չկան։ Ես մի օրինակ բերեմ մեր համակարգից։ Այ դու մտե այն օղակներից ամենաառաջինը դա առողջապահական օբյեկտներն են, որտեղ ծխել պիտի որ թույլ չտային իրենց նաև բուժաշխատողները։ Բայց դժբախտաբար մեր շատ երիտասարդ բժիշկներ ծխում են։ Ծխում են հիվանդ նայելուց առաջ, հիվանդ նայելուց հետո, երբեմն միջանցքում։ Մենք առաջի ճակատում գտնվող մասնագետներն են, որոնք պիտի իսկապես կարողանան մեծ գործ անել այդ առումով։ Ումես որ ես առիթ օգտագործեմ իմ գոհեկաներին, բուժաշխատողներին, մեկ անգամ եւս խնդրեմ, որ բժշկական հիմնարկներում ծխելը մեծ վնաս է տալիս ոչ միայն իրենց, այլ մեր հասարակությանը։ Դա հասարակական չարիք որպես։ Շնորհակալություն։ Ամփոփելով, հա, որպես արդյունավետ միջոց, ինչ եք տեսնում ծխելու նվազեցման եւ առհասարակ ծխելու դեմ պայքարում։ Մենք խոսեցինք պայքարի տարբեր ձևերից, սակայն չխոսեցինք հոգեբանական մասի հետ կապված։ Ինձ թվում է, այս պայքարի մեջ պետք է լինի հոգեբանական կոմպոնենտ, խի, որովհետեւ նայեք, մենք ապրում ենք մի հասարակության մեջ, որտեղ կյանքի արժեքը այդքան լավ չգնահատվում։ Մենք գիտենք, որ դա վնաս է, սակայն միևնույն ժամանակ կյանքը մեր համար այնքան թանկ չի, մենք դրա համար չենք պայքարում, որ չծխենք։ Բացի այդ, կա նաև մենտալիտետի խնդիր։ Անձամբիս ունեցել եմ զրույցներ վաղ տարիքում, եթե տղաները ծխում են և եթե ուզում ես լինես մեր ընկեր, դու էլ պետք է ծխես։ Այսինքն մենք պետք է պայքարենք հոգեբանական տեսանկյունից եւս, որ կարողանանք մարդկանց մեջ ճիշտ մտածելակերպ սերմանել կոնկրետ կյանքի արժեքի հետ կապված։ Արդյունավետ համեց։ Ու ցանկանում եի ասել այն, որ չպետք է բավարարվել միայն տնային պայմաններում ստացած դաստիարակությամբ, որ ծնողները ստիպեն իրենց երեխաներին, որ չպետք է ծխել, վնասակար է առողջությանը, պետք է կրթական ու մի շարք այլ հաստատություններում վարձվեն հատուկ մասնակիցներ, որոնք զբաղվեն երեխաների դաստիարակությամբ։ Մենք գիտենք, որ օրինակ դպրոցներում երեխաները իրենց օրվա մեծ մասը անցկացնում են դպրոցում, ու հիմնականում
դաստիարակում են արդեն ոչ թե տնային պայմաններում ստացած դաստիարակությամբ, այլ այն ինչ որ տալիս է դպրոցը կրթական հաստատություն է։ Ինչ կան էր, եթե կողքինը ծխեր թակուն։ Եթե իմ կողքի մարդը ծխեր ու այդ մարդը լիներ ինձ հարազատ մեկը, կփորձեի առաջարկել տարբեր միջոցներ դրանից հետ կանգնելու համար։ Մենք գիտենք, որ մարդ պետք է ունենա հզոր կամքի ուժ, որպեսզի կարողանա ձերբազատվել այդ մոլուսկից, այդպես էլ կարելի է ասել, առաջացնում է այնպիսի կախվածություն, որից շատ դժվար է ազատվելը։ Ու հենց այդ դաստիարակությամբ փորձենք որոշ արդյունավետ մեթոդ է որոշ չափով նվազեցնելու մահացության թիվը։ Մենք գիտենք, որ տարեստարի աճում է այդ թիվը, ու դա շատ տխուր փաստ է, պետք է ուշադրություն դարձնել, պետք է կազմակերպել տարբեր միջոցառումներ, կազմակերպել այնպիսի միջոցառումներ, որոնք շարունակական լինեն, ոչ թե լինեն մեկ օր, որը կարող է մոռացվել ամբողջ տարվա ընթացքում, լինեն շարունակական ու հաստատ այդ միջոցառումները կտան իրենց արդյունքը։ Շնորհակալություն, կարճ-կարճ կոնկրետ։ Այստեղ պետք չի ասել կառավարություն, պետք չի ասել դպրոց, որովհետև դու ես քո կյանքի տերը, ես այդպես եմ։ Համեցեք։ Ինչպես Մայր Թերեզան էր ասում, եթե դուք կազմակերպեք ինչ-որ երթ, որը դեմ կլինի պատերազմին, ես չեմ գա, բայց եթե ես կգամ, եթե դա լինի խաղաղության համար։ Հիմա խնդիրը այն է, որ մենք պայքարելով ծխելու տեմ ոչինչի չենք, ավելի ճիշտ համայրա ոչինչի չենք հասնի, իսկ պրոպագանդելով առողջ ապրելակերպը, կարծում եմ արդյունքը իրեն սпасեցնել չի տա։ Այսօր եթե մեկը առավոտյան վազում է, կողքից թեկնայողները շատ ավելի շատ են, եթե ինչ-որ մեկը ծխում է։ Շնորհակալություն, համեցեք, հեշտով տվեք, ով ինչ կարծիք ունի և ինչպես է գտնում, ինչ կարելի պետք է ձեռնարկել, որպեսզի արդյունավետ լինի հակածխախոտային քարոշչությունը։ Ցանկանայի նշել և մեջ բերել մեր մեծերից մի ասույթ, որ ծխելը հիմարացնում է և դա անամատեղելի արվեստի հետ, այսինքն ինչ պետք է ծխել, քանի որ սա նաև իր ազդեցությունն է թողնում մարդկային գիտակցության վրա, և ստից պետք է այնպես անել, որ չծխողների շրջանակը ընդլայնվի և օրեցօր կունենանք արժանի արդյունքը։ Ես կգնում եմ, որ ամենամեծ պայքարը դա հասարակական մեծ մասնակցություն ունենալն է, այսինքն մեզանից յուրաքանչյուրը ծխողը և չծխողը սկսեն իրենից, իհարկե չծխողը պիտի պայքարի ծխողի դեմ, և մեծ քարոշչության իրականացում հասարակական կազմակերպությունների, պետական մարմինների, թիմերի և կառավարության համատեղ այս մեծ հասարակական ակտիվությունը առաջ կբերի հենց լիարժեք արդյունք, օրենքը կդառնա արդեն կիրառելի յուրաքանչյուրի համար։ Ես ասեմ, որ ծխը թողնել հետ կան է դժվար գործ չէ, պարզապես պետք է ցանկություն և կամք, ես ինքս ծխել եմ երկար տարիներ և արդեն 10 տարուց ավել թողել եմ ծխելը, հենց օրենքը նախագիծը երբ մտավ ազգային ժողով, այդ օրվանից ես որոշեցի ծխելը թողնեմ և թողեցի ծխելը, և ավելի զգում և այդ կան է դժվար չէ, պարզապես այստեղ կամք է, պետք և ցանկություն, և այսպես ընդամենը մի կոչ առողջ ապրելակերպի հետ կապված, առողջ ապրելակերպի համար ընդամենը պետք է պահպանել 3 կանոն. չծխել, զբաղվել մարմնամարզությամբ և օգտագործել առողջ սնունդ։ Այս 3 կանոնները պահպանելով մարդ կարող է իր առողջությունը 80%-ով պահպանել և առողջ մնալ։ Պարզապես կոշկանեի պահպանել այս 3 կանոնները։ Համեցեք։ Ամփոփելով, հա, պարոն Մարտանյան, ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն, հա, արդյունավետ ծխախոտային քարոշչություն իրականացնելու համար և առհասարակ, որպեսզի ծխողները ոչ թե աճեն, այլ նվազեն։ Հայեցեք։ Դա պետք է ամենօրյա աշխատանք, բացանորից եմ կրկնում, բացատրական աշխատանք, համուրեցուցիչ, ընտանիքում, դպրոցում, ուսումնական հաստատություններում, դժբախտաբար աղջիկը ասեց, մեր մեծերից բոլորը մոլի ծխողներ են եղել, որին ուզում եք հիշեք, անպայման ծխախոտը ձեռքին, բոլոր իրաններ չթվարկեմ, սա էլ է վատ օրինակ։ Այո, պետք է հասնել են բանի, որ ամեն մեկը գիտակցի իր ամենօրյա, ամեն ժամյա մտածմունքով, որ ծխելը վտանգավոր է վնասակար է օրգանիզմի համար, և չմոռանա դրա մասին միշտ։ Այս միակ պայմանը սա է, որպեսզի ծխելը կարողանա կճացնել։ Շնորհակալություն, Արինա Մեծյան։ Նշան, որ հիմնականում, որ խոսում ենք, որ դժվար է թողնելը, ես համոզված եմ,
փորձենք խոսել, ով իրապես ցանկացել է թողնել, ինչ մեթոդներով է փորձել։ Ես համոզված եմ համացանցում, թերթերում, մի շարք տեղեր գրած են մեթոդներ, թե ինչպես թողնել ծխելը։ Եվ այն անձին, ովքեր նշում են, որ դա դժվար է, անկամ մեկ հոդված չեն կարտացել դրանց վերաբերյալ։ Այսինքն հեշտ է արտարացում, ասել դժվար է։ Երբևէ մեկը ասել է դժվար է, իրենք էլ ընտրում են այդ տարբերակը, միակ հեշտ տարբերակն է, որը ապացուցելու խնդիր չունի, այսինքն յուրաքանչյուր մարդ յուրով կառուցվածք ունի, իրեն համար դժվար է։ Սակայն կարծում եմ, որ պետք է հասարակության մեջ ներմուծել, որ ոչ թե ծխող մարդն է համարվում ինչ-որ բրենդ, այլ կամքի ուժ ունեցող մարդն է գնահատվող։ Այսինքն եթե դու ունես այդ կամքի ուժը, հետևաբար դու արդեն իսկ ուժեղ ես։ Շնորհակալություն, կարճ պարոն Խաչատրյան։ Իսկապես վերջին հաշվով ամենակարևորագույն խնդիրը ոչ թե ունենալն է միայն մեծ կամք, այլ մեծ ցանկություն ծխելը թողնելու համար։ Մեծ ցանկություն եւ գիտակցաբար մոտենալ այդ քայլին։ Շատ կարևոր է եւ ավելացնեմ, որ դա ինչ որ կազմակերպությունների, դա լինի հասարակական կամ տնտեսական, քաղաքական կազմակերպությունների խնդիրը չէ։ Ծխելու դեմ պայքարը վերաբերում է մեզ բոլորիս։ Շնորհակալություն, շնորհակալություն բոլորին այսօրվա քննարկմանը մասնակցելու համար։ Ես ձեզ հիշեցնեմ, հարգելի հեռուստատիտողներ, եթերում եղիր Իրազեկ հաղորդաշարի հերթական թողարկումներ եւ հեռուստաքննարկման թեմաներ՝ ծխելու դեմ պայքար Շիրակի մարզում։ Խնայեք ձեր առողջությունը, եղեք Իրազեկ։